չեն տալի։ Մյուս շաբաթ տենանք էս այս ինչ ալնում, Հասոն, Գևորը Հասոյի վրա ջղայնացավ։ Ասեց, ինչքան շուն շանգյալ կա, բերել ես գրանցել ես շտաբիդ վրան, 200 ես տալի, հարազատներին սաղին գցել ես գյուղերը 100 ես տալի, այն շուն շանգյալներին կգցես գյուղերը 100-ով, իրանց կգցես շտաբի վրա։ Չես հավատում, ուղեղս կախել է արդեն։ Երկու ռես եկել են Բանգլադեշ, հետ եմ եկել, բերիմ համ Անուշիկին շլվար առամ, համ եկամ Լուսոյին ու Քիսոյին տեսամ, բան կար տալու, տվիմ։ Այն երկուսն էլ աղջիկները, որ միշտ գալի եթում են առավոտ շուտ։ Այն Բոշան, դրանց է եկամ տեսամ, 200 տվիմ, մարդը 100։ Հետ եկամ գնացիմ գոռի 100-ը տվիմ։ Ասիմ համ կանչում եք, համ էլ երեխեքի վրա գոռում եք, ասում եք սպարտիվ են, փող չունեն, սպարտիվ կեքովը պիտի գան։ Փող չունեն, ուզում եք մաքուր սվիտերով գան, հանեք փող տվեք։ Խաբար էի, որ 20,000 փող էին վերցրել։ 20։ Այսօրվա իրանց հագի շլվարները վաղը որ պիտի հագնեն։ Ալիքն է առել։